Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, հայտարագրումը որևէ մեկին հարկելու մասին չի, քաղաքացիների վրա որևէ բեռ ավելացնելու մասին չի եւ պետք չի տրվել ընդդիմության կողմից այս գեներացվող վախերին եւ մանիպուլյացիաներին։ Ընդդիմությունն ըստ էության դուք արդեն պետքա սովորած լինեք, որ ապապետականության մաստեր կլասներ կարա անի, ասենք, ասի թե ինչ պետք է անել, որպեսզի պետություն չունենալ։ Ասենք, եկեք պայքարենք սահմանազատման դեմ, եկեք պայքարենք հարկային պարտավորությունները կատարելու դեմ, եկեք պայքարենք խաղաղության դեմ, եկեք պայքարենք թանկարժեք ունեցվածքի գույքահարկի վճարի դեմ։ Հիմա էլ եկել են, ասում են, եկեք պայքարենք հայտարարագրման դեմ։ Հայտարարագրում, որը ըստ էության բազային ռեֆորմ է մեզ համար, սիրելի հայրենակիցներ, որովհետև մենք դեռ սրա վրա բազմաթիվ այլ ռեֆորմներ ենք պատրաստում իրականացնել, որի անկյունաքարային հատվածը այն է, որ մենք ցանկանում ենք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին դառնա թվային մարդ, որպեսզի հեշտ կարողանա ապրել, հեշտ կոմունիկացվի պետական գերատեսչությունների հետ, որ նաև այն դժվար է ճանապարհներով չգնա փաստաթղթաշրջանառության հետևից, ունենա նույնականացման քարտ, էլեկտրոնային ստորագրություն։ Խոսում նրա մասին, որ իր մասին պատմի պետությանը, որ պետությունը կարողանա հասցեական, ուրեմն, աջակցություն իրականացնել եւ հասցեական ծրագրեր իրականացնել, թիրախային ծրագրեր իրականացնել։ Պետություն քաղաքացի համագործակցության մասին է համընդհանուր հայտարարագրումը եւ հենց դրա համար է ընդդիմությունը կյանքի ու մահվան կռիվ տալիս հայտարարագրման դեմ։ Ինչպես որ ասում եմ, գույքահարկի դեմ։ Երեկ նայեցի մի ռեպորտաժ, որտեղ ասում էին, որ Ռոբերտ Քոչարյանի առանձնատունը 10 միլիոն դոլար արժի, եւ գույքահարկի մեր նոր փոփոխությամբ բավականին մեծ միլիոնավոր դրամներ պետքա վճարվի պետական բյուջե Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Հիմա դրա համար էլ եկել են Ռոբերտ Քոչարյանի պատգամավորները, որ պաշտպանեն Ռոբերտ Քոչարյանին, որ հանկարծ իր տանը գույքահարկը մի քիչ քիչ մուծի, ոնց որ այսքան տարի ուրեմն գողացել է պետությունից։ Էսա, էսա, մի պարկ կարտոֆիլի տրամաբանությունից դուրս չեն գալիս ընդդիմադիրները, Թագուհի Թովմասյանի բերած օրինակը վկա։ Եվ հետևաբար, սիրելի հայրենակիցներ, հայտարարագրումը մեր պետության մասին է, պետություն կառուցելու մասին է։ Հայտարարագրման դեմ պայքարող ընդդիմությունը ապապետականություն է քարոզում, ինչպես միշտ։ Շնորհակալություն։